Այս հայտնությունը թարգմանված է ռուսերենից հայերեն։ Այսօր առավոտյան Անգլիայից ես ուղերձ ստացա։ Երեկ մի հովիվ հափշտակվել էր երկինք։ Այնտեղ նա տեսել էր Հիսուսին, որը կանգնած էր ամպի վրա հրեշտակների հսկայական բանակով շրջապատված և բոլորի ձեռքերում փողեր կային։ Հիսուսը նրան ասել էր. «Ժամանակ չկա, ես եկել եմ»։ Այդ հովիվը լաց լինելով ասել էր. «Տեր, մենք դեռ պատրաստ չենք, ինչպես թե դու եկել ես»։ Եվ Հիսուսը պատասխանել էր. «Նայիր քո ժամացույցին»։ Հովիվը նայել էր իր ժամացույցին և այնտեղ սլակներ չկային։ Ժամացույցը ժամանակ ցույց չէր տալիս։ Այն ուղղակի դատարկ էր։ Հովիվն ասել էր. «Տեր, սպասիր, խնդրում եմ, չէ որ շատերը դեռ փրկված չեն, աղաչում եմ քեզ, սպասիր, մի արի»։ Եվ Հիսուսը պատասխանել էր ասելով. «Ժամանակ չկա այլևս»։ Հովիվը վազել էր դեպի իր մեքենան, որ վերցնի իր բջջային հեռախոսը և տեսնի, թե ժամը քանիսն է։ Նա վերցրել էր իր հեռախոսը և տեսել էր, որ այն ուղղակի դատարկ է, ոչինչ ցույց չէր տալիս։ Հիսուսը նրան ասել էր. «Ես ասում եմ քեզ, ժամանակ այլևս չկա»։ Այդ հովիվը ուղղակի խնդրեց ինձ, որ փոխանցեմ այս ուղերձը բոլոր նրանց, ովքեր լսում են. շտապեք, ժամանակ այլևս չկա։ Աստված սպասում է յուրաքանչյուրին։ Նա արդեն կանգնած է, և հրեշտակներն էլ են կանգնած փողերը ձեռքերում։ Այնպես, որ պատրաստեք ձեր սրտերը։ Ով որ պետք է վկայի, թող վկայի համարձակությամբ։ Ով որ պետք է ապաշխարի, թող ապաշխարի։ Ով որ պետք է առաջ ընթանա, թող առաջ գնա, որովհետև հենց որ Տերը գա, արդեն ուշ կլինի։ Ժամանակը սուղ է։ Այդ հովիվը ուղղակի լաց էր լինում ուղերձը փոխանցելիս, և ես էլ փոխանցում եմ ձեզ այնպես, ինչպես որ ստացել եմ այն։ Թող Տերը օրհնի ձեզ, հաստատի և զորացնի Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։